Անուններ ոչ մի չեմ տալու։ Արա եղել է դեպք, սենց պարզ ասեմ, մեր միջև մեր նստելն ա եղել։ Եկել է, դե իրավիճակ ա ստեղծվել անհասկանալի, անընդունելի եւ այլն եւ այլն։ Այս մարդը ոչ թե հրապարակային գրել է, ինչ-որ մտել է բանի, լուրջ տենց բանի, մաֆիոզի դեմքով Facebook-ներում ու տարբեր այլ հարթակներում բաներ ա դրել, 24 ժամ եմ տալի բան, դե դու ով ես արա։ Պուբլիչնի հրապարակային, արա, դու գիտես որ կարաս գաս ուրիշ բան լինի, այսինքն ինչ բռնել ես տալի, արա։ Մարդու հետ հարց ունես ճշտելու, մարդուն քֆուր ես տալի, ասում ես քո հետ հարց ունեմ ճշտելու։ Ես ասել եմ, ինձ ով որ քֆուր ա գրել, այս սաղ ընթացքում հատ-հատ պատասխան են տալու բոլորը։ Բայց քանի որ այդ պատասխան տալու հետևանքը կարա լինի այս իշխանություններին կողմից հիմնական արդեն կարելի է ասել, իրանց դեմ գործող քարոզչական հարթակի եւս մի անգամ փակումը կամ նվազագույնը մի հոգու մեկուսացնելը բանտ տանելու տեսքով։ Ես երբեք դրա գինը պատրաստ չեմ վճարել դրա համար։